Ես ողջունում եմ ձեզ մեզ միացած հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, սա Գործ Արալիքն է եւ դուք միացել եւ լսում եք Թարմուղ Եղով զրույցը, իսկ մեր տաղավարում հյուրընկալել է մարզերի երեխաները մարզերում հասարակական կազմակերպության ժողովի անդամ Վիգեն Խաչատրյանին։ Ողջույն Վիգեն ջան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ դուք այսօր մեր տաղավարում եք։ Մեմից մենք շատ հաճախ ենք հյուրընկալում, նաև ունենք հատուկ հաղորդում, որի մասին հաճախ խոսվում է, որտեղ խոսվում է մարզերի երեխաները մարզերում ծրագրի մասին, առհասարակ ապակենտրոնացման մասին, բայց այս անգամ մեր թեմատիկան մի քիչ տարբերվում է, բայց մինչև բուն զրույցին անցնելը ես կուզեմ մեզ երկու բառով ներկայացնեք մեմի պատմությունը, որովհետև գուցե մեզ նոր միացած ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ լինեն, ում այդքան էլ ծանոթ չի, թե դուք ինչով եք զբաղվում։ Խնդրեմ։ Սիրով, մարզերի երեխաները մարզերում կազմակերպությունը տարիներ առաջ ուներ այլ գործունեություն, քան հիմա ունի։ Ժամանակին ընդհանուր բուն նպատակը մի մարզից, մի տարածաշրջանից երիտասարդներին ծանոթացնելն մյուս տարածաշրջանի, որը բնակլիմայական առումով, մշակույթի առումով մի փոքր տարբեր է, այդտեղի երիտասարդների ծանոթացնելն էր։ Կապեր ստեղծելը, մի խոսքով։ Կապեր ստեղծելը չեմ ուզում շատ այդ ուղղությամբ մանրամասնել, բայց բավականին հետաքրքիր ձևաչափ էր, որտեղ մի համայնքի ստանում էին մյուս համայնքի երիտասարդներին ու հակառակը իրար միջև ընկերության միջավայր են ստեղծում, հարազատ միջավայր են ստեղծում։ Հետո COVID-ից հետո այդ ժամանակաշրջանում վերապրոֆիլավորվեց, այսպես ասած, եւ անցավ ավելի ապակենտրոն եւ արցանց ձևաչափին, որտեղ արդեն շատ արագ ունեցանք զարգացում։ Այդ փուլում եմ ես միացել, կարելի ասել մեմի այս ձևաչափը, որ կա, այդ ձևաչափի հիմնան ժամանակ, որտեղ արդեն մենք զբաղվում ենք ամենատարբեր ուղություններով, ամենատարբեր հմտություններով երիտասարդների կարողությունների զարգացմամբ։ Կազմակերպությունը հասարակական կազմակերպություն է, որը սոցիալ կրթական հասարակական կազմակերպություն է, հիմքը կրթությունն է, բայց սոցիալական բաղադրիչը, գլխավոր սոցիալական բաղադրիչը մարզերի հետ է կապված, այսինքն մեր հիմնական շահառուները մարզերն են եւ նաեւ մյուս երկրի մեր հայրենակիցները, այդ թվում օրինակ Ջավախքը, Ջավախից էլ ունենք շատ Նաև Արցախում եք դուք, չէ՞, ներկայացված, եւ այդ մասով եւս աշխատանք եք տալիս։ Արցախը Հայաստանի մի մաս ենք համարում, այնպես որ չենք առանձնացնում Հայաստանը։ Հիմա էլ չենք առանձնացնում։ Այո, Հայաստանի։ Հայաստանի հետ։ Վիգեն ջան, հետաքրքիր է, երբ ասում եք ձևաչափի փոփոխություն տեղի ունեցավ եւ դուք օնլայն ավելի սկսեցիք համակարգումն իրականացնել, ինչով էր տարբերվում, այսինքն ոչ օնլայն եւ օֆլայն եւ օնլայն տարբերակները, առավելություններից կուզեմ խոսենք, ինչն էր ավելի լավ, ինչը փոխվեց առհասարակ գործելավոճում, ինչ նոր հնարավորություններ ձեռք բերվեցին։ Դե COVID-ից հետո շատերը ասում են, որ եւ լավ էր, եւ վատ էր այդ, չգիտեմ, օնլայն հարթակում ավելի աշխատանքը։ Դա ձեզ ինչ տվեց, կոնկրետ մեմին ինչ տվեց։ Ես այստեղ մի կարևոր բան կուզեմ շեշտել, որ ֆորմատային առումով ընդհանուր մոտեցման եւ շահառուների եւ ամեն առումով այդ ժամանակ մեմի գործունեությունը փոխվել է։ Այսինքն նախքին մեմի եւ հիմիկվա մեմը կարելի ասել տարբեր կազմակերպություններ են։ Ձևաչափի փոփոխությունը օնլայն դարձնելով մենք ունեցել ենք բացառիկ առավելություններ։ Այստեղ, այսինքն, շատ պարզ մի քանիսը նշեմ։ Երիտասարդները դե օնլայն ձևաչափով աշխատանքի մեջ արդեն բնական է պետք է թվային գրագիտություն ինչ-որ չափ, թվային հմտություններ, հավելվածներից, թվային տեխնոլոգիաներից օգտվել, նմանատիպ հմտություններ են ունենում առաջին հերթին։ Երկրորդ հերթին մենք կարողանում ենք շատ արագ կապի դուրս գալ եւ կապ հաստատել ամենահեռու գտնվող գյուղում ինչ որ երիտասարդի հետ։ Այո, ժամանակի կորուստ չեք ունենում ճանապարհ կտրել, անցնել, այնտեղ տեղում հասկանալ իրավիճակը։ Ցանկացած ռեսուրսի խնայումա տեղ ունենում, խնայողություն է տեղ ունենում, քանի որ եւ ճանապարհածախս, եւ ժամանակի ծախս, եւ այստեղ շատ կարեւոր է նշել, որ երբ որ փոքր է լինում խումբը, այդ խմբի հետ միգուցե հնարավոր է, բայց երբ որ խումբը արդեն հասնում է 400 հոգու, այս պահին մեմի մեմցիների թիվը հասնում է 400-ի եւ ավել,
Եվ գումարազրան, երբ ավելանում են մարդիկ, մասնագետներ, որոնք ինչ-որ չափ զբաղված են և խիստ գրաֆիկ ունեն, ովքեր մենտորություն են անում երեխաներին, որոնց թիվն էլ հատում է 100-ը, այսինքն 100 մարդիկ, գործարարներ, հաջողակ մարդիկ, տարբեր ոլորտի մասնագետներ, փորձառուներ, մենտորական աջակցություն են ցուցաբերում երեխաներին, այսինքն իրենց ժամանակը այդ առումով կարելի ասել հնարավոր չի լինի այդքան խլել, նույնիսկ անհնար կլինի։ Այնպես որ իրական դա հենց խլել կհամարվի, այսպես գողանալ, որովհետև դարը հնարավորություններ է տվել և դրանից պիտի օգտվել։ Բացի այդ մենք իրենից վերցրած ամբողջ ժամանակը չենք օգտագործի։ Մենք կանցնի ճանապար, որը կլինի այսպես ասած անիմաստ, բայց օնլայն ձևաչափով բոլոր հնարավորությունները տրված են, այնպես որ մենք այդ ձևաչափով այս պահին գործնությունը ծավալում ենք հենց Discord ալիքում, որտեղ ոնց նշեցի 400 + 100 մարդիկ կան, 400 մեմցիներ եւ 100-ից ավել մենտորներ բոլոր մարզերից Հայաստանի, երևի չեմ սխալվի, ասեմ բոլոր համայնքներից եւ նաեւ ճավախքից, ոնց ասեցին։ Այո։ Հետաքրքիր է, ինչպես կարելի է դառնալ մեմի անդամ, այսինքն վստահ եմ դուք էլ ժամանակին այդ ծրագրերի միջոցով, տարբեր համագործակցությունների միջոցով եք հենց մտել թիմ եւ դարձել մի մասնիկը, ինչպես դա ստացվեց ձեր դեպքում եւ առհասարակ արդյոք մարդկային որակներն են կարևոր, լավ հմտություններ պիտի ունենալ, ինչ հատկանիշներով պիտի օժտված լինել, որպեսզի կարողանալ դառնալ մեմի անդամ։ Մեմի, ինչպես նշեցի, մասշտաբների մեծ փոփոխություն է տեղ ունեցել վերջին տարիներին։ Ժամանակին ընկերներ, ծանոթներ, ակտիվ համայնքի ակտիվիստներ, իրենք հեշտությամբ կարողանում էին մուտք գործել եւ մեմում գործնություն ծավալել, բայց հիմա քանակների մեծ լինելու եւ պահանջարկի մեծ լինելու պատճառով ունենք հստակ ընդհացակարգեր, որոնք սահմանում են, որ մեմին կարելի է միանալ օֆլայն հանդիպումների միջոցով, այսինքն երբ որ մի մարզում ինչ-որ մեմը միջոցառումը իրականացնում, ծրագիրը իրականացնում, այդտեղ եւ ներկայացնում է, ներկայացվում է մեմը որպես կառույց, իր գործնությունը, այդ ներկայացվելուց հետո երիտասարդները կարող են արդեն դիմել, նշելով թե որ միջոցառման են մասնակցել եւ դիմել եւ մասնակցել։ Հիմա նաեւ օնլայն ձևաչափով ինչ որ սահմանափակումներով մեր Facebook-յան էջում տեղադրված է մեմին միանալու հնարավորություն, որ առանց հանդիպման էլ կարողանան միանալ, բայց արդեն մի փոքր ավելի վերաբաներով սահմանափակումներով։ Ինչ որ հստակ ժամանակահատվածներ են լինում, որ կոնկրետ ամեն տարի մեկ անգամ է լինում, կամ երբ ուզեն կարող են դիմել միանալ։ Այսպես ասեմ, օրինակ ես Թալին քաղաքից եմ, Արագածոտնի մարզի եւ այո, ձեր պատմությունն էլ։ Ես Արագածոտնի մարզի Թալին քաղաքից եմ, Մաստարայի եւ Թալին քաղաքի արմատների խմբավար, Թալինում արմատ նոթումի խմբավար։ Եվ օրինակ ես վերջերս նախաձեռնեցի մի մեծ երիտասարդական հանդիպում բոլոր տարբեր համայնքներից, 6-7 համայնք մոտավոր մասնակցում էին, 2-օրյա հանդիպում կազմակերպեցինք, մեկ անգամ համայնքներում ենք պատտվել եւ մեկ անգամ մեծ Թալինում ենք իրականացրել, որի ժամանակ իրականացել ենք մեմի իրազեկման հատված, կարելի ասել ակցիա, որից հետո այդտեղ գտնվող բոլոր երիտասարդները, մոտ 50-60 երիտասարդներ էին ներկա այդտեղ, իրենցից մեծ մասը, եթե չեմ սխալվի, երևի ասեմ, որ մոտ 80-90% ցանկություն է հայտնել միանալ մեմին, եւ դրանից հետո իրենք կարողացել են, հնարություն են ունեցել միանալ։ Դեպ ի՞նչ է տալիս մեմը երեխաներին։ Միշտ շատ դժվար է սահմանել, ես չեմ կա, շատ դժվար է, քանի որ անընդհատ փորձել եմ եւ ընկերների շրջանում անընդհատ փորձում եմ գոնե 10%-20%-ը փոխանցել, բայց մեկա ահագին բացեր կան, քանի որ ներսում լինել զգալու համար։ Այո, քանի որ ինքը շատ բազմապրոֆիլ է, շատ նույնիսկ անհավատալի է,
ինչ որտեղ անհավատալի է, որովհետև մենք այսօր տեսնում ենք այնպիսի արդյունքներ, այնպիսի այդ հնարավորությունների այնպիսի քանակ, որ այդքանը նախ հնարավոր չի բացատրել, հետո էլ առանց տեսնել հնարավոր չի հավատալ։ Տեսնում են եւ զգում են մարդիկ, ովքեր ներկա են, մենտորներ, մեմցիներ։ Եթե փորձեմ կարճ ձևակերպել, մեմը արշավ է երիտասարդական ոլորտի, Հայաստանում երիտասարդական ոլորտի, ես նախկինում եւս երիտասարդական գործնություն ծավալել եմ, նաեւ զուգահեռ տարբեր ՀԿ-ներում, եւ կարող եմ փաստել, որ մեմը երիտասարդական ոլորտի փոփոխություն է։ Թեմատիկ, ոլորտային, մասշտաբային փոփոխություն է, որտեղ երիտասարդները սովորում են փափուկ հմտություններ, ձեռք են բերում փափուկ հմտություններ, ձեռք են բերում մասնագիտական հմտություններ, կոշտ հմտություններ, ընկերներ, ծանոթներ, կապեր, կապեր, ամենակարևորը, որ ես կուզեմ, ամենակարևոր երկու բան, որ կուզեմ նշել, իրենք իրավունք են ունենում սխալվել, իրենք իրավունք ունեն սխալվելու, իրենք իրավունք ունեն ծրագիր իրականացնել, սխալվել, սովորել, ուրիշ ոնց պետք է սովորել։ Եթե բոլորին ցույց են տալիս նույն ճանապարհը, ասում են բոլորդ պետք է նույն ճանապարհով անցնեք, կամ չգիտեմ, դպրոցների դպրոցական համակարգը նույն սկզբունքով է կառուցված շատ անգամ, մենք իհարկե քաջալերում ենք դպրոցում սովորելը, բայց դրանով չսահմանապակվելը չենք քաջալերում, սահմանապակվելը չենք քաջալերում, մեմը հնարավորություն է տալիս նախագծեր իրականացնել, ամենախենթ գաղափարները կյանքի կոչել, իրականացնել, թիմեր հավաքել, փորձել ինքդ քեզ տարբեր նախագծերում մտնել, այդ ճանապարհով անցնել, այդտեղ քեզ ճանաչել, քո հմտություններն ու յուրատկությունները ճանաչել։ Երեկել էինք այս թեմայից խոսում էլի մեմցիների հետ, ու այդտեղից եմ նաև մի քիչ մեջբերում, թույլ է տալիս առաջնորդների տեսնել իրենց փորձին, ծանոթանալ իրենց միջոցով, փորձառություն ձեռք բերել, իրենց հետ շփվելով եւ իրենց հետ նախագծեր իրականացնելով, պատկերացեք, նախագիծ է 14 տարեկան երեխան մարզից իրականացում է շատ փորձառու մասնագետի հետ մի նախագիծ, իր հետ կարելի ասել հավասարը հավասարին, որպես մենտորություն է ստանում եւ նմանատիպ նախագիծ է իրականացնում, որից հետո ինքը կարողանում է, որի ընթացքում կարողանում է սխալվել։ Այս շատ կարևոր է, որ մենք թույլ ենք տալիս, մենք չենք սահմանապակում այնտեղ, իրենք չունեն նմանատիպ սահմանապակումներ, շատ ազատ են, շատ քննությունից կտրվել չկա հասկով։ Կա խրախուսանք, իհարկե, դա պարտադիր է, այսինքն եթե դու, մենք տեսնում ենք, կան շատ չափելի ձևեր, շատ չափելի սկզբունքներ եւ մեթոդներ, որոնցով մենք կարողանում ենք հասկանալ, թե տվյալ երիտասարդը որքանով է առաջացած, որքանով է իր առավելություններն ու հմտությունները կարողացել զարգացնել եւ զարգացման որքանով է ճանապարհին, եւ դրա ընթացքում մենք բնականաբար ունենում ենք խրախուսումներ։ Եվ այստեղ շատ կարեւոր է նշել եւս մի կարեւոր բան, որ մեմը տալիս է երիտասարդներին, ապահովում է տեխնիկական միջոցներով, որի հիմնական մեսիջը, որ կուզեմ այսօր տալ, ապահովում է տեխնիկական միջոցներով, տեսնելով ցկտումը, համայնքային նախագծերում նվիրվածությունը, նախաձեռնողականությունը, ասում եմ, դուք մնացեք մարզում, մենք ամեն ինչ կանենք, որ լավ լինի, չէ՞։ Այո, տեսնելով իր ցկտումներն ու միտումները, մարզերում մնալու, մարզերը զարգացնելու, մենք նաև իրենց ապահովում ենք համակարգչային տեխնիկայով եւ ոչ միայն համակարգչային, թվային տեխնիկայով, միգուցե նաև սմարթֆոններ լինեն, որը անասելի կարեւոր է մասնավորապես մեր դարաշրջանում։ Այստեղ շատ կուզեմ մեջբերել նաև իմ Արմատ լաբորատորիայում ունեցած փորձառությունը։ Երեք ծնողներից մեկն էր զանգել ինձ, եւ արդեն 7-րդ ծնողն է, որ իր երեխային համակարգիչ է առնում։ Այս վերջին մոտ 6-7 ամսվա ընթացքում, այսինքն իրենք տեսնելով իրենց երեխայի հաջողությունները Արմատ ինժեներական լաբորատորիայում, տեսնելով հնարավորությունները ու տեսնելով իմ ուղերձը, որ չափազանց կարևորում եմ համակարգիչ ունենալը, ու ինչ որ չափ նաև դատապարտում եմ, երբ որ տանը կա հեռուստացույց, թանկարժեք, բայց երեխան չունի համակարգիչ, համապատասխան միջոց։ Եթե մենք 21-րդ դարաշրջանում դարում չնկատենք համակարգչի եւ թվային տեխնոլոգիաների առավելությունները, մենք մեծ հնարավորությունից չենք օգտվի։
Եվ այս համատեքստում կուզեի նշել, որ մեմում եւս էս մոտեցումը շատ ակտիվ է եւ արդեն Այո, մենք շատ սահուն եկանք, հասանք բուն թեմային, որի առիթով այսօր հավաքվել ենք։ Գիտեմ, որ Ռեարմենի հարթակում մեկնարկել եք նոր այսպես նախագիծ, ծրագիր, համակարգիչներ մարզերի երեխաների համար։ Ինչի մասին է այս ծրագիրը եւ սա որերորդ անգամ է, որ իրականացվում է։ Շատ լավ։ Ինչպես ոնց ասում եք, սահուն կերպով հասանք այս մտքին, մենք արդեն 3 տարի է իրականացնում ենք համակարգիչների հավաքագրում եւ երեխաներին հնարավորություն ենք ընձեռում օգտվել այդ հնարավորությունից եւ ունենալ իրենց սեփական համակարգիչները։ Պայմանով, որ իրենք պետք է զարգանան, օգտագործեն լավ նպատակներով, համայնքի զարգացման նպատակներով։ Եվ արդեն սա 6-րդ անգամն է, ինչ մեկնարկում ենք համակարգիչների հավաքագրում Ռեարմենիա հարթակում եւ ընդհանուր եւ Ռեարմենիա հարթակում եւ մեր կապերի եւ ընկերների միջոցով եւ մենտորների միջոցով արդեն հավաքագրել ենք 212 համակարգիչ 3 տարվա ընթացքում, ինչպես ասեցի, եւ որոնցից, այսինքն հավաքագրել ենք, չէ, բաժանել ենք երեխան, արդեն 212 դեպք ունեցել ենք, որ երեխաներին տվել ենք համակարգիչ, եւ 46% նրանցից հիմա հեռավար աշխատանք ունեն մարզերից, իրենց տանից։ Սա շատ բարձր ցուցանիշ է մեզ համար, շատ կարևոր ցուցանիշ է, ու այնպես չի, որ մնացած տոկոսով երեխաները չեն աճում, զարգանում, դա դրանց վրա դրական ազդեցություն չի ունենում։ Սա աշխատանքի ընդունվելու ցուցանիշներն են։ Ունենք շատ հաջողված պատմություններ, տարբերակներ, եւ ունենք նաեւ դեպքեր, որ մեմում կամավորության համար են օգտագործում, նախագծեր իրականացնելու համար են օգտագործում։ Ամենատարբեր նպատակներով կարող են օգտագործվել, բայց շատ կարևոր նշել, որ իրենք մեր վերահսկողության տակ, վերահսկողություն բառը երևի այստեղ ավելի ճիշտ չի լինի, բայց հսկողություն կամ հսկողության, մենթորության տակ, ավելի ճիշտ ավակ ընկերոջ կարգավիճակ ունի մեզ պարագայում։ Այդ համատեքստում իրենք կարողանում են տեխնոլոգիան, այս դեպքում համակարգիչները, օգտագործել առավելագույնս իրենց նպատակների եւ զարգացման համար։ Մի քիչ կուզեմ խոսենք, թե այդ համակարգիչներով հատկապես ինչ ծրագրեր են անում, ինչ են սովորում, ինչ հնարավորություն է տալիս համակարգիչ ունենալը, որովհետև շատերի տներում կարող են լինել համակարգիչներ ու իրենք ոչ մի բանի մասին լինեն։ Այսինքն, այս դեպքում դուք երբ այս ծրագիրը իրականացնում եք, փորձում եք հնարավորություն ընձեռել, իրականում ինչ արդյունք եք ակնկալում, որ այդ համակարգիչը ունենալով երեխան ինչ պիտի ցուցաբերի։ Այստեղ ձեր հարցի մեջ մի շատ կարևոր երանգ կա, որ կուզեմ առանձնահատուկ նշել, եւ նաեւ օրինակով։ Վերջերս ես սաներիցս մեկի ծնողը, նոր սաներիցս մեկի ծնողն ասաց, որ ճիշտ ասած հեռախոս ուներ, բայց վերցրել եմ, քանի որ շատ ժամանակատար էր իր համար եւ խաղեր էր խաղում, խանգարում էր իրեն դասերը սովորելու հարցում, որտեղ շատ կարևոր մի մեսիջ կար, որ իմ խոսքում, որ եթե ինքը արմատում արդեն, որ դառնում է որպես արմատի սան, ինքը արդեն դառնում է խաղացողից խաղ ստեղծող։ Այստեղ մենք իրեն առիթ ենք տալիս, նպատակ ենք տալիս, գործիքը, որը հզոր գործիք է 21-րդ դարում, օգտագործել ի նպաստ իր նպատակների եւ ի նպաստ իր զարգացման։ Մեմում նույն գործընթացն է, այսինքն համակարգիչն ինքնին հզոր գործիք է եւ որպես վնասատու եւ որպես օգտակար գործիք։ Մեմունալ այդ լավ կողմերը քաշել, քաղել։ Այո։ Եվ մեմում մենք կարողանում ենք ունենալ շատ լավ օրինակներ, որտեղ երեխաները ստանալով համակարգիչ կարողանում են այն կիրառել իրենց մասնագիտական զարգացման համար։ Կոնկրետ օրինակներ կուզեմ բերել մի քանի, որ պարզ լինի։
տղաներից մեկը համակարգիչ ստանալուց հետո թիմ է հավաքել եւ կարողանում են թվային գրագիտության եւ թվային գրագիտության վերաբերյալ ծառայություններ մատուցել եւ կազմակերպությունների եւ անհատների։ Օրինակ, սա մեմի ծրագրերից մեկն է։ Կամ ժամանակին ունեցել ենք դեպքեր, որ համակարգիչը իր կողմից էլ հստակ մատնանշումներ կան, որ շատ լավ հնարություն է հանդիսացել, որպեսզի հիմնադրամ հիմնի եւ երիտասարդ հիմնադրան հիմնի եւ ունենա հաջողություններ, մարզերից իր համայնքից կարողանա աշխատել, ճկուն լինել, Երևան գալ գնալուց հետո այդ ամբողջ տեղեկություններն ու հնարությունները իր հետ բերել եւ տանել։ Բացի սրանցից նաեւ եղել են դեպքեր, որտեղ գրաֆիկ դիզայնի դասընթաց են անցել եւ անմիջապես մինչեւ այդ ունեցել է շատ վատ, երեխաներից մեկը ուներ շատ վատ համակարգիչ, որը հնարություն չէր տալիս, բայց իր երազանքը կամ ցանկությունը, նպատակը գրաֆիկ դիզայն սովորելն էր։ Մենք օգնեցինք, ավելի հզոր համակարգիչ տվեցինք, որից հետո ինքը մասնակցեց դասընթացի ու դրանից հետո անմիջապես անցավ աշխատանքի։ Կամ տվյալների վերլուծության մասնագետ, տվյալների վերլուծությունը սովորել, անցել է Հայաստանի Հանրապետության կազմակերպություններից մեկում աշխատել։ Ամեն ինչ կարելի անել, խոսքով ցանկացած դերական արդյունք կարելի գրանցել համակարգիչների միջոցով, եթե իսկապես ցանկությունը մեծ լինի։ Վիգեն ջան, իսկ հետաքրքիր է, ծրագիրը իրականացնելիս արդյոք ի սկզբանե նպատակ եք դնում, որ օրինակ այս անգամ ծրագրի ամբողջ այսպես ձեռքբերումը պիտի գնա այս մարզերին, թե բոլոր մարզերին հավասարաչափ փորձում եք բաշխել, թե ամեն տարի մեկ մարզի համար, այդ բաշխման պրոցեսը ոնց է իրականացվում։ Իրականում մի փոքր այստեղ սկզբունքային տարբերություն կա, ոչ թե մարզերի միջև ենք բաշխում, այլ հաշվի ենք առնում, ունենք նախ հանձնախումբ, որը ձևավորված է հենց անաչառ սկզբունքով համակարգիչներ դրամադրելու հարցում, եւ մեզ մոտ հստակ ընթացակարգերով կան կրիտերիաներ, չափորոշիչներ, որոնցով որոշվում են, թե ում պետքա դրամադրվի։ Այստեղ հաշվի չենք առնում, եթե մի մարզից ավելի ակտիվների քանակը շատ են եւ իրենք կարողանում են հասնել դրան, անցնել այդ սահմանը եւ արժանի լինել, ուրեմն իրեն դրամադրվում է։ Եթե չի հասել այդ մակարդակին կամ արժանի չի արժանի։ Այդ սահմաններից եկեք խոսենք, որոնք են այդ սահմանները։ Եվ կետերը, որոնց պետք է համապատասխանել, որպեսզի ունենալ այդ համակարգիչը։ Շատ լավ։ Նախ եւ առաջ մեզ համար շատ կարեւոր է իրենց համայնքում նախագծեր իրականացնելու քանակը, որակը, այսինքն հստակ ցուցանիշներով երևում է, թե երիտասարդը քանի համայնքային ծրագիր է իրականացել։ Քանի նախագծերում է ներկա, ինչպիսի նախագծեր իրականացնում, քանի օրինակ դասընթացներ են իրականացվում, քանի դասընթացների է մասնակցել, շաբաթական կամ ամսական։ Ակտիվությունը, մի խոսքով, այսպես չափում է բոլոր կողմերով։ Ընդհանուր ակտիվությունն է, բայց ակտիվության տարբեր ցուցանիշներ։ Ակտիվության ցուցանիշներ մեմում, բայց ոչ միայն, միգուցե ինքը մեմում մի փոքր ավելի պասիվ է, բայց իր համայնքում շատ նվիրված։ Միգուցե համայնքում նվիրվածությունը նորության համար ժամանակ չի տրամադրում, մեմում ակտիվությունը ցուցաբերվում է նախագծերի տեսքով, այսինքն մեմի մյուս անդամների հետ, Լոռու Շիրակից, Տավուշից իրար հետ թիմ են ձևավորում ու ինչ որ խնդիր են փորձում լուծել։ Իրենք ունեն առաջադրանքների հնարավորություն, նորից եմ ասում, մեմային կան մեծը, որ հնարավոր չի մի կարճ ժամանակում ամբողջը ներկայացնել, բայց որպեսի պատկերացում կազմեք, նախագծեր կան, առաջադրանքներ կան, որոնք տրվում են, ենթադրենք, մենտորների կողմից։ Այդ առաջադրանքներն իրականացնելով իրենք և սովորում են, և օգնում են մյուսներին։ Քանի նման առաջադրանք է իրականացրելի, ենթադրենք, և որքան է ակտիվությունը առաջադրանքներ իրականացնելու հարցում։ Եվ նմանատիպ ցուցանիշներով ունենում ենք, օրինակ, ինչ-որ քանակ երիտասարդների, երեխաների 5-6, որոնցից արդեն հանձնաժողովը ընտրում է, թե ում են դրամադրելու համակարգիչը։ Շատ լավ, քանի որ մենք մոտ 1 րոպե ժամանակ ունենք, եթե ես ուզում եմ, որ դուք վերջում ներկասնեք, թե ինչպես կարող են հարթակի միջոցով
օգնություն տրամադրել, ինչ կարելի անել, ինչպես միանալ, աջակցել, այդ ձևաչափներ մեզ ներկայացրեք ու քանի համակարգիչ եք այս բանին հավաքագրում։ Շատ լավ։ Քանի կարիք կա։ Ընդհանուր ասեմ, որ այս բանին մի կոչից սկսեմ։ Այո։ Որ կոչ եմ անում այն մարդկանց, անհատներին եւ կազմակերպություններին, ովքեր ունեն համակարգիչներ եւ այլևս չեն օգտագործում, ոչ թե դեն նետեն կամ չօգտագործեն այդպես ռեսուրսը, կոպիտ ասած, սարեցվի, այլ տրամադրեք մեզ, վստահ լինելով, որ մենք այն կգտնենք այն ամենա արժանի աղբյուրները, որտեղ իրենք արժանի հասեատերերին եւ իրենց կհասցնենք իրենց կունենակ նաև հնարավորություն հետևելու իրենց աճին, զարգացմանը։ Մենք կլինենք շատ հետևողական այդ հարցում, ինչպես մինչև հիմա ենք եղել եւ 5 փուլերում դա փաստել ենք։ Այս պահին ռեարմենիա հարտակում հավաքագրում ենք սկսել 35 համակարգիչների։ Նախկինում ունեցել ենք 10-15 համակարգիչների փորձառություն, որոնք շատ հաջողվել են, հիմա 35, այսինքն նշաձողը բարձրացել է։ Այնտեղ փնտրելով համակարգիչներ մարզերի երեխաներին, կկարողանաք գտնել մեր հենց մեր հայտարարությունը, որտեղ կկարողանաք ավելի մանրակրկիտ ծանոթանալ թվային ցուցանիշներին, կծանոթանաք նպատակներին, ինչպես նաև կկարողանաք հնարավորության եւ ցանկության դեպքում մասնակցել երեխային համակարգիչ տրամադրելու գործընթացին։ Կան ունեցել ենք նաեւ դեպքեր, որ մարտիկ անհատները որոշել են իրենք համակարգիչ գնել, նոր համակարգիչ եւ տրամադրել։ Նմանատիպ շատ դեպքեր են ունեցել։ Եվ ունեցել ենք դեպքեր, որ ցանկություն են հայտնել եւ իրենք մասնակցել են երեխայի ընտրության եւ իրեն համակարգիչը տալու գործընթացին, որը շատ նաեւ էմոցիոնալ շատ հետաքրքիր պրոցես է։ Այո, հետո այդ կապը պահվում է։ Ունենք նաեւ այդպիսի դեպքեր, ունենք նաեւ դեպքեր, որ մարտիկ դառնում են մենտոր եւ մենտորություն են անում ոչ միայն այդ երեխային, այլ նաև իր թիմին կամ մնացած մարզերի երեխաների մարզերումի մնացած շահառուներին։ Շնորհակալ եմ ձեզ, Վիգեն ջան, հետաքրքիր զրույցի համար։ Հաջողություններ ձեզ, թող հավաքագրվեն ցանկալի թվով համակարգիչները եւ ամեն տարի նշաձողը էլ ավելի բարձր լինի, ծրագրերը էլ ավելի շատ լինեն եւ մեմի անդամները գնալով շատանան։ Անչափ շնորհակալ եմ։ Մեզ լսողներին եւ դիտողներին հիշեցնեմ, որ Վիգեն Խաչատրյանն էր մեր տաղավարում, ով մարզերի երեխաները մարզերում ՀԿ-ի ժողովի անդամ է։ Հիշեցնեմ ձեզ, որ թարմ ուղեղովներ գործարարելիք եթերում կհանդիպենք։